Այսօր վերջին հրաժեշտն են տվել Գյումրիում սպանվածներին, հուղարկավորության արարողությունից հետո մեկնարկել է Ավետիսյանների 7 հոգանոց ընտանիքի 6 անդամի սպանության մեջ մեղադրվող Վալերի Պերմյակովին, Հայաստանի Հանրապետության արդարադատության մարմիններին հանձնելու բողոքի մեծ ակցիան ցուցարներ այրել են Պերմյակովի ծաղրանկարը, նրանք ոստիկաններից պահանջում են ապացույց, որ Պերմյակովը Հայաստանում է ուղիղ միացում Գյումրի։ Հայտարարությամբ է հանդես եկել ռուսական 102-րդ ռազմաբազայի անձնակազմի հետ աշխատանքի գծով հրամանատարի տեղակալը, նա նշել է, որ իրենք ապավինում են հայ ժողովրդի ըմբռնմանը և աջակցությանը։ Ստեփանավանում աղոթել են Ավետիսյանների հոգիների հանգստության համար, մոմավառությանը մասնակցել են մոտ 100 քաղաքացի։ Ստեփանավանը ևս անտարբեր չմնալով Գյումրիում կատարված ողբերգությանը ցավակցություն է հայտնում եւ հարգանքի տուրք մատուցում զոհերի հիշատակին, աղոթում փոքրիկ Սերյոժ Ավետիսյանի ապաքինման համար։ Մարզային ֆորտունա հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես հունվարի 12-ին Գյումրի Միասնիկյան փողոցի 188 տանը հրազենային վնասվածքներից սպանված Ավետիսյանների ընտանիքի 6 անդամներին այսօր վերջին հրաժեշտն են տվել գյումրեցիները եւ Հայաստանի ողջ տարածքից Գյումրի մեկնած քաղաքացիները։ Եղելությունը ցույց տվեց, որ գնահատականների առումով մեր ժողովրդի հասարակական բոլոր շերտերը նմանակերպ են մտածում նախ պատիժների մասին, առավել ևս փոքրիկի առողջության, և մտահոգություններն ու գնահատականներն ու կասկածները շատ են։ Կարծում եմ, որ սա այն դեպքերից մեկն է, որ հասարակության բոլոր շերտերը միակամ են, միասին են, և հասարակական կազմակերպությունները, և սովորական ժողովուրդը, և իշխանությունները, բոլորս որոնում ենք այն ճանապարհը, որը ավելի և ավելի արդարամիտ լուծումներ կտա վերջնական, և ես հավատացած եմ, որ ոչ ռագործը կպատժվի օրենքի ամենախստագույն ուժով։ Շարունակում ենք թողարկումը։ Գյումրիի դատախազության շենքի առջև հուղարկավորության արարողությունից հետո մեկնարկել է Ավետիսյանների 7 հոգանոց ընտանիքի 6 անդամի սպանության մեջ մեղադրվող Վալերի Պերմյակովին Հայաստանի Հանրապետության արդարադատության մարմիններին հանձնելու բողոքի մեծ ակցիան։ Ցուցարներին մոտեցել է Հայաստանի գլխավոր դատախազը, նրա խոսքը սակայն ցուցարներին չի հանգստացրել։ Գլխավոր դատախազը փորձել է համոզել հավաքվածներին ծրվել և առանձին փոքր խմբերով քննարկումներ անցկացնել, խոստանալով պատասխանել Պերմյակովի գործին առնչվող ցանկացած հարցի, սակայն հավաքվածները աղմկել են և մեղադրում են Կոստանյանին իրենց հարցերին հստակ պատասխան չտալու մեջ, նշելով, որ ոչ իր այսօրվա ասուլիսի ընթացքում, ոչ էլ դատախազության մոտ Կոստանյանը հստակ չպատասխանեց, թե ով է ի վերջո դատելու Պերմյակովին Հայաստանի Հանրապետությունը, թե Ռուսաստանի Դաշնության դատական համակարգ։
կարգը։ Կոստանյանը անընդհատ նշել է, որ այդ հարցին այժմ հստակ պատասխան տալ չի կարող, ցույցը շարունակվել է այնքան ժամանակ, մինչ գլխավոր դատախազը գյումրեցիներին ասել է, որ նամակ կուղարկի Ռուսաստանի համապատասխան պաշտոնյային և կներկայացնի գյումրեցիների պահանջը։ Սակայն սա էլ չի հանգստացրել գյումրեցիներին, ցուցարարները պահանջում են նաև, որ իրենց ապացույց ներկայացվի, որ Պերմյակովը գտնվում է Հայաստանի տարածքում։ Ցուցարարներին ի պատասխան տեղեկացրել են, որ այսօր վաղ առավոտյան վաղ առավոտից հայ քննիչները քննում են Պերմյակովին։ Ցուցարարները շարունակել են պահանջել, որ որևէ նկար կամ տեսանյութ տարածվի, որը կապացուցի դա։ Իրավիճակը շարունակում է լարված մնալ, հավաքվածները հայրել են Պերմյակովի ծաղրանկարը, անդադար սուլել։ Այժմ կփորձենք կապ հաստատել Շիրակի մարզային ցայք հեռուստաընկերության մեր գործընկերների հետ։ Մեզ հետ կապի մեջ է Նազելի Ելբակյանը։ Նազելի, ինչ է կատարվում Գյումրիում, արդյոք իրավիճակը փոքրինչ հանդարտվել է։ Սարգիս, նշեմ, որ մենք այժմ գտնվում ենք Շիրակի մարզի դատախազության դիմաց, այստեղ կրքերը իրոք բուրն են, բայց որոշակի հանդարտություն ու թեթևություն այս պահի դրությամբ նկատվում է ցուցարարների մոտ։ Պետք է ներկայացնեմ նախնական իրավիճակը, որ դատախազության դիմաց հավաքված բողոքի ակցիայի մասնակիցները պահանջում էին, որ միանշանակ պետք է Պերմյակովը հանձնվի հայ իրավապահներին և բոլոր տեսակի դատավարական և քնչական գործողություններն իրականացվեն Հայաստանում, նա պատիժը կրի քրեական օրենսգրքով մեր և կալանավորվի Հայաստանում։ Հետո ցուցարարները նաև ակցիայի ընթացքում որոշեցին, որ պետք է մեկ այլ պահանջով ևս հանդես գան, ու նրանք իրենց պահանջը ներկայացրեցին գլխավոր դատախազին։ Պահանջը հետևյալն էր, որ Պերմյակովից թարմ լուսանկարներ կամ տեսանյութ էին պահանջում, որպեսի հաստատ համոզված լինեն, որ նա գտնվում է 102-րդ ռազմաբազայում ներկադրությամբ։ Այս պահի դրությամբ որոշակի բանակցություններ են ընթանում, նախապես երկու պատգամավորներ, Զարուհի Փոստանջյանը և Մարտուն Գրիգորյանը, որոշակի պայմանավորվածություն էին փորձում ձեռք բերել, որպեսի 102-րդ ռազմաբազայում հնարավորություն լինի տեսանկարահանել Պերմյակովին։ Քիչ առաջ մեզ այստեղ միացավ նաև Զարուհի Փոստանջյանը, այս պահի դրությամբ նրանք դատախազի հետ փորձում են որոշակի պայմանավորվածություն ձեռք բերել 102-րդ ռազմաբազա մուտք գործելու համար։ Նրա հետ նաև պատրաստ են մի քանի ցուցարարներ գնալ այնտեղ տեսանկարահանումը իրականացնելու համար։ Նշեմ, որ բողոքի ակցիայի մասնակիցների մեջ մի պահպարակտություն եղավ և նրանց մի մասը հայտնվեց նաև հյուպատոսարանի շենքի դիմաց։ Գյումրիում Ռուսաստանի Դաշնության հյուպատոսարանի շենքի դիմաց ցուցարարներին հանդիպեցին ոստիկանական համակարգի ներկայացուցիչները, որոշակի բախում թերևս նրանց մեջ եղավ, այնուհետ նրանց մի մասը ցուցարարների վերադարձան կրկին դատախազության շենքի մոտ։ Սարգիս, շնորհակալություն, հիշեցնեմ, մեզ հետ կապի մեջ էր Շիրակի մարզային ցայք հեռուստաընկերության լրագրող Նազելի Ելբակյանը։ Շարունակում ենք թողարկում, այսօր հայտարարությամբ է հանդես եկել ռուսական 102-րդ ռազմաբազայի անձնակազմի հետ աշխատանքների գծով հրամանատարի տեղակալը։ Մենք բոլորս միասին սկում ենք եղբայրական հայ ժողովրդի հետ, ցավակցություն ենք հայտնում զոհվածների հարազատներին ու մերձավորներին։ Հայ և ռուս ժողովրդների բազմադարյա բարեկամությունը անցել է բազմաթիվ փորձությունների միջով, և թուրքական պատերազմների ժամանակ, և տարերային սարսափելի աղետների ժամանակ։ Այժմ ևս մեկ փորձության ժամանակն է, այսպիսի հանցագործություններ իրականացնող անձինք ազգություն չունեն։ Բոլորին վստահեցնում եմ, որ այս սարսափելի հանցագործություն իրականացրած անձը կկրի ամենախիստ պատիժը ներկայում Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության քնչական մարմինները համատեղ իրականացնում են այս անմարդկային հանցագործության օբյեկտիվ և համակողմանի հետաքննություն։ Ռազմաբազայի հրամանատարությունը կցուցաբերի համակողմանի օգնություն սպանվածների ընտանիքին։ Մենք ապավինում ենք ձեր ըմբռնմանը և աջակցությանը։ Միայն միասին ուսուսի մենք կարող ենք հաղթահարել ցանկացած դժվարություն։ Все вместе, плечом к плечу, мы сможем преодолеть любые трудности.
Վերադառնանք Լոռու մարզ, այսօր Ստեփանավանում եւս մոմավառություն են կազմակերպել Ստեփանավանի եւ տարածաշրջանի հոգեւոր հովիվ Ռամաբեղ Աղազարյանի առաջնորդությամբ ստեփանավանցիները աղոթել են մահացածների հոգիների հանգստության համար։ Մասնակիցները մոմերով երթով շարժվել են դեպի քաղաքային հրապարակ, որտեղ զոհերի հիշատակի խաչքարի մոտ մոմերով խաչ են պատրաստել։ Ստեփանավանը եւս անտարբեր չմնալով Գյումրիում կատարված ողբերգությանը ցավակցություն է հայտնում եւ հարգանքի տուրք մատուցում զոհերի հիշատակին, աղոթում փոքրիկ Սերյոժ Ավետիսյանի ապաքինման համար։ Մեծ հանցանք է տեղ ունեցել ոչ թե ընտանիքի հանդեպ, մեր ազգի հանդեպ։ Եվ դա կրկնապատկվում է, հարյուրապատկվում է, որովհետև մենք ունենք էլի ցավեր, մեծ ցավ, որ դեռ իր արդարությունը չի գտել։ Օրենքը արդարության համար է, օրենքը վրեժխնդրության համար չէ։ Կպատժվի հանցագործը, մենք կպատժենք, թե ուրիշտեղ կպատժվի, օրենքի խստությամբ դա տեղի ունենա։ Բայց արդյոք, ինչպես տարիներ առաջ նույնատիպ հանցանք տեղի ունեցավ, չի կրկնվի նաև երրորդը, չորրորդը, հինգերորդը։ Պետք է խնդրենք, որ Աստուն առաջին հերթին Աստու արքայության արժանացնի։ Անմեղորեն նահատակված Ավետիսյան ընտանիքի, որ կարող էր ցանկացած յանով վերջանալ այդ ազգանունը, բայց պահանջենք պատիժ, որպես օրինակ հաջորդ պատասխանատուների, որ անտարբեր չլինեն մի գործիքի նկատմամբ, որ զենք է կոչվում, չտան ում պատահին, արդարության սպասումով եկեղեցուց հասնենք մեր շատ սիրելի քաղաքի խաչքարի մոտ, որտեղ արդեն վաղուց դարձել է ցավի շուրջ մեր միասնության խորհուրդը։ Ուրախալիները, որ մանուկը սաղա, ուրախալի բանել ունենք, պարտ դրանք։ Խոնար մեկ էլնի ոչ մի ազգի, մերը ձեր ազգը սիրեք, հայ ազգը, որ ես ձև բաներ չլնի։ Բոլորս ցավ ենք ապրում այս դեպքի պատճառով և փոքրիկ Սերյոժային մաղթում ենք առողջություն, որպեսզի նա շուտապույտ ապաքինվի։ Ավետիսյանների ընտանիքի ողբերգությունը բոլորիս համար մեծ ցավ է։ Համազգային ցանկանա, որ այսուհետ նման ոչրագործություն տեղի չունենա ոչ մեկի ընտանիքում։ Ցավակցում եմ ողջ գյումրեցիներին, փոքրիկ Սերյոժային ցանկանում եմ, որ շուտ ապաքինվի և Ավետիսյանների տոհմի շարունակությունը լինի։ Նա պետք է ապրի և ավետի աշխարհին իր ազգի հարությունն ու հարատևությունը։ Պատահական չէ, որ նրա ազգանունը Ավետիսյան է և նա ընտանիքի 7-րդ անդամն է։ Նազելի Ավակյան, Աշիկ Հարությունյան, Մոլորակ, Ստեփանավան։ Շարունակում ենք թողարկումը, եւս մեկ արտակարգ դեպք է տեղի ունեցել Գյումրիում, տարեցների տանը երկու տարեցի մահացած են գտել։ Մանրամասները ներկայացնում են Շիրակի մարզային ցայք հեռուստաընկերության մեր գործընկերները։
2015 թվականի սկիզբը գյումրեցիների համար ողբերգական էր։ Այն սկսվեց մարդկային կորուստներով եւ դժբախտ պատահարներով։ Արտակարգ դեպք է գրանցվել Գյումրու տուն ինտերնատում։ Ըստ նախնական վարկածի տուն ինտերնատի տիֆի 53 սենյակում էլեկտրական ջերմատակացուցիչի վրա անկած ծածկոցի պատճառով տեղի է ունեցել թերայրում, ինչից ծխահարվել եւ մահացել են 1953 թվականին ծնված Արաքսիա Օհանյանն ու 1934 թվականին ծնված Հրանուշ Ավակյանը։ Տնօրեն Ներսես Մարկարյանի տեղեկացմամբ դեպքը տեղի ունեցել գիշերը։ Աշխատողները հերթական ստուգայցի ընթացքում ծխի հոտ են առել։ Ժամը 4:00-ի մոտ, երբ որ հեշտապակաճակարը ստուգում է արդյոք ջերուցումը բոլոր տեղերն են ջերուցվում, ոչ մի բան չի նկատվել, դրանից հետո սանիտարները միջանցներում են եղել հիվանդների մոտ, ժամը 6-ի մոտ հոտ են զգացել, սուր հոտ են զգացել, անմիջապես եկել են, տեսել են, որ դուռը փակ է, հրանգ է եղել հերթապահքույրի կողմից, որ անմիջապես դուռը կոտրեն, դուռը կոտրել է մեր կաճագարը, ներսն մտել տեսել են, որ ծխից երկու մեր խնամողներից խեղդված են, անմիջապես զանգել են շտաբօգնությունը դեպ բարձրել, ոստիկանություն եկել են։ Գիշերը 6-15 պակաս էր հելանք ստուգելու, ասենք ժամը 1 ելինք ստուգենքը, չենք բանենե, որ կրնայի ձևի դեպք եղներ, հոդ առնելուց եկանք երրորդ կորպուս, նոր տեղ է զգուկար հոդը, շտը հերթով նայեցինք սենյակները, զգացինք, որ այդ սենյակի զգուկա։ Մեր հնոց ապային բազելով եկավ, կանչեցինք, ինքն էլ էր ներկա, տեսանք, որ դուռը չի բացե, դուռը ճարտեցինք, հնոց ապան զարգեց, դուռը բացեցինք, այդ րոպեին մեկից մուխը դուս եկավ, տեսանք, որ ընկած էր հրուշը, դրանց հետո բալկոնի դուռը բացեցինք, կրակ բռնվեց։ Կրակը մարվել է տեղի ուժերով, բայց արդեն ուշ է եղել, քանզի սենյակի երկու բնակիչն էլ արդեն մահացած են եղել։ Հրդեհ չի եղել, ուղղակի որ դուռը բաց է, բացել են, հետո ուզեցել են պատշգամբի դուռը բացել, երևի մոմենտին թթվածինը, որ արդեն էր խուժել, թեթև փոցավառում եղել, անմիջապես մարել են։ Կրակը մարելուց հետո զանգել են շտաբօգնություն, շտաբօգնությունն է արդեն ինքը իրանք գիտեն, եկավ, երկուսն էլ մահացած էին, ինքը այդ հրուշ ընկել էր այդ երեխու, այդ աղջիկը կրավատի մոտ է, երևի ելել էր, որ դուռը բաց էր, չէր հասցել օգնություն բանել էր, այդ ձևին ընկել էր ցած։ Կարող է զարթնել է, ուզեցել է, ասենք փոքրիկ իրենք ջերուցիչ են, ասենք թեյ կամ ասենք սուրճ են ուզում իրենք տակացնել, դրա համար ես հիմա չեմ կարող ասել, թե ինչն է եղել, որ ծուխ առաջացել է, կարող իրա շալն են գետ, շալի ծխից, որ իրա վրա է, կամ սրպիճ են գետ։ Նշենք, որ թե Արաքսիա Օհանյանը եւ թե Հրանուշ Ավակյանը տուն ինտերնատի սիրված բնակիչներից են եղել։ Նրանց մահը մեծ ցավ է պատճառել հատկապես տուն ինտերնատի երկարամյա աշխատակիցներին։ Ասում են, Հրանուշ Ավակյանը մասնակիտությամբ լինելով ուսուցչուհի մեծ հարգանք ու սեր է վայել իր աշակերտների ու իրեն ճանաչողների շրջանում։ Հրանուշ Ավակյանը արդեն երաշարժից հետո 92 թվականից Գյումրու տուն ինտերնատում է։ Շատ կշտված, խելոք, շնորհքով, շատ համեստ կինիշ։ Պատկերացրեք, մինչև հիմա իր ուսանողները, իր աշակերտները գալիս էին տեսնել, շատ մեծ ցավ է տվել բոլորիս։ Նույնը Արաքսիա, Արաքսիան 12 թվից է այստեղ, ճիշտ է, ոչ անգողնային էր, ոչ ոտքի էր, ոչ բարգած էր, խելոք շնորհքով կիներ, երկուսն էլ խելոք, համեստ, շատ դժվար է, հավատացեք, ամբողջ կոլեկտիվը սկում է։ Դեպքի վայրում աշխատում էր նաև Շիրակի մարզի քնչական բաժնի ավագ քնիչ Սահակ Մինասյանը։ Վերջինիս վստահեցմամբ նախնական վարկածով տուն ինտերնատի բնակիչները ծխահարվել են, իսկ վերջնական եզրակացությունը պարզ կլինի փորձաքննությունից հետո։ Լուսնե Պողոսյան, Արթուր Մաշկարյան, Ազդարար։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, շարունակում ենք հետևել իրադարձությունների զարգացմանը, կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակի տեսության Արնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ կարող է համարվել այն սրահը, որ ունի նախ բարձրակարգ և որակյալ ապրանք, երկրորդ մեծ և բազմազան տեսականի և վերջապես ապարիկը ձևակերպվում է տեղում և ունի ցածր գներ։ Եվ իհարկե այս բոլոր պայմաններին համապատասխանում է Technoline խանութ սրահան։ Դուք համաձայն եք այս ամենի հետ։ Այո։ Այս դեպքում ո՞րն է լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ սրահը Վանաձորում։ Technoline միշտ ճիշտ ընտրություն։
Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է տեխնոլայն խանութ ծրահը, այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունվարի 16-ին սպասվում են տեղումներ առավոտյան ժամերին, երեկոյան ժամերին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանի նվազում է սպասվում 1-2 աստիճանով։ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կլինի 9 աստիճան տաքությունը, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 10 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն, Արավետյում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 5 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կդիտվի 2 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, իսկ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում բոլոր ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Դժվար անցանելի է սոտք քարվաճար ավտոճանապարհը։ Անվտանգ երթևեկությունն ապահովելու նպատակով ճանապարհաշինարարների կողմից ավտոճանապարհներին կատարվում են աղով և ավազով մշակման աշխատանքներ, խորհուրդ է տրվում երթևեկել ձմեռային անվատողերով։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալլաս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, եղեք լավատես, ցտեսություն։